Ուրիշ դեպքում սա լավ առիթ էր, որ իշխանությունը չարախնդար, ընդդիմախոսներին ասեր, այ տեսեք, բա ասում եք խաղաղության պայմանագիր չի ստորագրվելու, բա տեսակ, արդեն ավարտել ենք փաստաթուղթը, բայց իշխանության մեջ ուրախություն չի նկատվում։ Ինչու՞։ Միգուցե նրա համար, որ այս պայմանագիրը միայն Ադրբեջանի առաջարկներն է ներառում։ Բաքուն երեկ հայտարարելով, որ պայմանագիրը ավարտել են, նաև ասաց, որ այն ադրբեջանական կողմի պահանջներով է։ Ըստ էության նրանց հեղինակածն է։ 12 անգամ իրար փոխանցել են կետերը, Ադրբեջանը առաջարկել է, Հայաստանը պատասխանել է։ Նախորդ տարվա սեպտեմբերին Ալիևն ասաց 70 օր սպասեցինք Հայաստանի պատասխանին, 10-րդ տարբերակի վերաբերյալ էր դա։ Ուղղակի չհամաձայնեցված դրույթներն էին հանել տարբերակից, ինչը համարեց պարզունակ քայլ։ Ըստ էության տեղի ունեցել հետևյալը. Ալիևը անընդհատ իր պահանջները կրկնել է, գուցե ավելացրել է եւ ինչ որ փուլում Փաշինյանը ստիպված համաձայնել է։ Մոտավորապես 44-օրյա պատերազմի նման, որ ամեն անգամ հրադադարի առաջարկները մերժել է ու ամեն անգամ ավելի վատ տարբերակ է առաջարկվել եւ ի վերջո ընդունել է։